Metallteile hier die Belohnung. Hier kann man sehr gut sein. Warten jetzt, als hat auch die Kiste Sirun Make-up einmal lulav. Ու ֆոտոսեսիայինք կազմակերպելու քո համար։ Ծանոթացեք, Միլենան եմ, կամ ինչպես ինքն է սիրում ներկայանալ, Միլուշը, ապագա մոդելը։ Արդեն առաջին գործնական առաջարկը ստացավ Անի Քոչարից։ Հիմա էլ հանդիսատես ունի, հիվանդանոցից տուն գնալիս հագնում է ամենագեղեցիկ զգեստը ու ներկայանում հայրիկին, տատիկին ու եղբորը։ Որը ասում են պարկուրես, պիսը վիլացում է։ Հա, դեպ ստանալ վաղթ, հա, դե գիտեմ, որ այդ օրը գալեմ, չեմ լացում, դե գիտեմ, որ հենց մի անգամ ինձ գալեմ պարկեմ, բայց անալիս տալուց, որ պիտի պարկենք, էտի, գիտես, որ պիտի տուն է թաց, բայց... Իննամյա Միլենան առաջինն է վերցնում Անի Քոչարի հանձնվել չկա գիրքը ու սկսում թերթել ուսումնասիրել։ Արդեն 8 ամիս է հիվանդանոցում է, Միլենայի մոտ ախտորոշվել է ոսկրային ուռուցք։ Հասուն մարդը մեծահասակը կարող է իրեն տրամադրել և հասուն այսպես մոտենալով հասկանալ այն, որ պետք է դիմանալ, պետք է տանել։ Իսկ երբեմն երեխաները սկսած այդ կաթիլայնից, որ ամիսներ շարունակ ասեղը պետք է այդտեղ մնա, կամ չգիտեմ, որ մեկ ուսասման շրջանում պետք է ամբողջը դիմակով և այնով փակվեն, կամ իրենց մոտ չեն կարող հաճախ մտնել դուրս գալ, այդ ամենը ազդում է։ Արյունաբանական կենտրոնում հիվանդության դեմ պայքարողներին Անի Քոչարը փոխանցեց իր հաջողության պատմությունը։ Նյումեգի հրատարակած հանձնվել չկա գիրքը։ Հանդիպումից առաջ խնամքով դասավորում են նվերները, գրքում իր կյանքի դժվար օրերն են։ Այստեղ նստած մայրիկներին, երբ ես նայում եմ և նրանց աչքերում տեսնում էի այն անսահման ցավն ու թախիցը, ես նրանց այնքան լավ էի հասկանում, որովհետև մեր բալիկները երբ անգամ տարական հարբուխ են ունենում և մի փոքր ջերմում են, կարծես սիրտըց սուր մտցնեն։ Էլ ուր մնաց պատկերացմեք, այս երեխաները կռիվ են տալիս մի հիվանդության դեմ, որը երբեմն ոչ թե շաբաթներ և ամիսներ է պահանջում հիվանդանոցային բուժման, այլ տարիներ։ City of Smile բարեգործական հիմնադրամի տնօրենի խոսքով հանդիպումը կարևոր է հենց ծնողների համար, քանի որ առաջին գոտեպնդողն ու հիվանդությունը հաղթելու հավատը փոխանցողը նրանք պետք է լինեն։ Ծնողները ժամանակ ունենան ավելի հանգիստ նստել, ընթերցել բոլոր պատմությունները, բոլոր դրվագները, հա, ինչի միջով որ Անին է անցել, ես կարծում եմ, որ շատերը իրենց էլ կտեսնեն այդ ամեն ինչի մեջ։ Վստահ եմ, որ շատ նմանատիպ դրվագներ են մեջը գտնելու և հասկանալու են, որ սա էլ անցողիկ, տես, ես գրքում անցել ամարդ ես ամեն ինչի միջով, և դա անցողիկ ա, ուրեմն մերն էլ անցողիկ լինի։ Նյումեգի հրատարակած Անի Քոչարի գիրքը շուտով կհամալրի նաև զինվորի տան գրադարանը, Անին կլինի նաև այն հիվանդանոցներում, որտեղ կան օնկոլոգիական բաժանմունքներ։ Ալադավ Քյան, Արամ Գրիգորյան, ժամը 8:00։